Իսկ նախագահ, TRIPP-ի հետ կապված էլի, քանի որ օրակարգային հարց է եւ շատ շրջանակներ սա համարում են Հայաստանի Հանրապետության թիվ 1 անվտանգային խնդիրը, ամեն դեպքում իշխանությունները վստահեցնում են, որ մոտավորապես ավետյաց երկիր ենք դառնալու, կաթի, մեղրի գետեր են հոսելու Հայաստանով, իսկ ընդդիմադիր շրջանակները, նաև միջազգային որոշ փորձագետներ վստահեցնում են, որ սա ունի լրջագույն ռիսկեր եւ տնտեսական ազդեցությունը մոտ է զրոյին։ Ձեր տեսակետը, որովհետեւ ասում են, ընդդիմությունը չի հստակեցնում տեսակետը TRIPP-ի շուրջ, ինչ է անելու ընդդիմությունը, եթե լինի իշխանություն TRIPP-ի հարցում։ Դուք շատ հարցեր կամ իրար խառնեցիք, կամ փորձեցիք համադրել։ Համադրել։ TRIPP-ի հետ կապված ես ասել եմ, որ վերջնական պատկերացում չունեմ, բայց ցավոք սրտի, ինչքան որոշակի նյուանսներ կամ մանրամասներ են բացահայտվում, այնքան իմ ներսում ներքին տագնապը ավելանում է Մեղրի հետ կապված։ Այո, բա TRIPP-ը որտեղով է գնում, հենց տեղով է գնում։ Հիմա պետք է ասեք, այդ ինչ տագնապ է։ Ես կասեմ հետևյալը, որ արդեն թվեր հնչեցին, որ այդ ճանապարհը պետք է 500 մետր լայնություն ունենա, կամ այդ ծրագիրը պետք է ունենա։ Իսկ հաշվի առնելով Հայաստանի կառավարիչների գործելաոճը, կարող է 5 կիլոմետր էլ լինի, կարող է 10 կիլոմետր էլ լինի, բա տագնապ չառաջանա։ Բա հաջորդը այն է, որ Միացյալ Նահանգների փոխնախագահը գնում է Բաքու եւ այդ TRIPP-ի մասով պայմանագիր է ստորագրում։ Բա այդ մեր տարածքը չի։ Բա առանց մեզ, մեր մասին պայմանագիր են ստորագրում։ Այս բոլոր հարցերը ինձ շատ-շատ անհանգստացնում է։ Ինչ կանի, օրինակ, ընդդիմությունը, եթե լինի իշխանության այս հարցում։ Հնարավոր է, օրինակ, վերափոխել, այլ մեկնարկով սկսել այս ծրագիրը։ Բայց արդյոք ես իրավունք ունեմ ամբողջ ընդդիմության անունից խոսելու։ Ձեր տեսանկյունից։ Մենք շարունակելու ենք այնպես, ինչպես շարունակում ենք, անհաշտ պայքար այդպիսի երևույթների դեմ։ Շնորհակալ եմ, մեր պայմանավորվածությունը լրացավ։ 5 րոպեն անցավ, հարգելիներս։ Գոնե սա ասեք, որ Ինչ։ Այդ խնդիրը, որ կա այսօր ընդդիմության տարբեր թևերի միջև, դուք դրա լուծումը ինչպես եք տեսնում, որ ընդհանուր հայտարարի գան այդ Այո, ես դրա լուծումը տեսնում եմ կենտրոնական խնդրի կարևորության գիտակցման մեջ։ Իշխանափոխության։ Այո։ Ինձ համար ամենակարևորը դա է։ Մեր ուժի համար, ոչ թե միայն ինձ, դա է կարևորը, եւ ոչ թե մի քանի մանդատ տանել։ Մի